Այսօր հակակորրուպցիոն դատարանում ընթանում էր պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի պաշտպանության նախկին պաշտոնյաների գործով դատական նիստը։ Դատարանային հրավիրվել վկաներ, որոնցից մեկը Հայաստան խմբակցության ղեկավար պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանն է։ Միջդատական նիստը սկսել է հակակորրուպցիոն դատարանի Բաքու մի խումբ մարդիկ էին հավաքվել, որոնք պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի, զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետի տեղակալ Ստեփան Գալստյանի, Ավետիք Մուրադյանի հարազատներն էին եւ սպասում էին ԿԳԲ-ի մեքենային, թե ինչպես են մեքենայով պաշտպանության նախարարության նախկին պաշտոնյաներին Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկից տեղափոխում հակակորրուպցիոն դատարան։ Միչև ներս մտնելը։ Հա, դուրս եմ գալիս, պան Տոնոյան։ Ինչպես հայտնի ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցվել էր քրեական գործ ռազմամթերքի ձեռքբերման գործընթացում ենթադրյալ չարաշահումների վերաբերյալ։ Քրեական գործի շրջանակներում մեղադրանք է առաջադրվել 7 անձի, այդ թվում պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանին, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Արտակ Դավթյանին, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի նախկին տեղակալ Ստեփան Գալստյանին, Պատրո Դավո մականունով հայտնի զենքի մատակարարմամբ զբաղվող գործարար Դավիթ Գալստյանին։ Քրեական գործով այս պահին Երևան կենտրոն քրեակատարական հիմնարկում ԿԳԲ-ի պատվալում են գտնվում պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը, Ստեփան Գալստյանը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ավիացիայի վարչության նախկին պետ գեներալ-մայոր Ավետիք Մուրադյանը, գործարար Դավիթ Գալստյանը, պատրոն Դավոն, իսկ մյուս անձիկ ազատության մեջ են։ Քնարմանուկյան, Հոսեփ Հոսեփյան, հակակորրուպցիոն դատարանից, ArmLur լրատվականի համար։